Evet. Derste mi? Derste. Բայդենի հայտարարությունը ինչ որ բան կփոխի բանկոչարյան շատ կները հաշվում են դա բայց բոլորը իմաց սպասում են ինչ բառ կարտաբերի Բայդենի վերջում Тут ярек посмек вор яс асада вор Бат мен каменур ади ченк ненум Тут самана паттыгым да та миджосна як зорабар хатурус кари Ачкане лапче дра амар фон кочен има има ари кете тан хату гали Тут ярек асмек вор галис ек ишханичан вор те галу ек та мотадручун унес Ավելի լավ դնաց։ Կներեք, ցույց տվեք ընտանիքիս մինան։ Լավ։ Լավ, լավ, լավ։ Բարդ չեն դեպորտացիա, բայց ան հույս կա ինչ որ բան հետ վերելու մեր փոստրատը։ Ամեն դեպքում հնչում են հարցեր, բան հարցեր, բան հարցեր։ Perfect,
գոնե դաշին քեզ կապած մեկ հարցի պատասխանեք, պարոն Խաչարյան։ Որ ուժերի հետ եք։ Հա, մարս։ Հա։ Այս ընթացքում հարցրել եմ, բայց հատկությունը տեսել եք։ Գնահատում եմ ապրես, նայ։ Ճիշտ է, որ դա արդեն 20 եւ վերածնող Հայաստան քաղաքացիների հետ է դաշին կազմելու։ Պարոն Խաչարյան, եթե դուք որոշել եք մեր համառությունը ստուգել, կարող ենք երկար այսպես պայքարել, բայց ակնկալում ենք ձեզանից մի քանի հարցի պատասխան։ Ճիշտ է, որ այդ երկու ուժերի հետ է դաշին կազմելու, եւ ոչ միայն։ Հրապարակ կտնեմ Վահե Մակարյան։ Պարոն Քոչյան, մենք նույն համառությամբ նաև Նիկոլ Փաշինյանին ենք հարցեր ուղում եւ ոչ միայն նրան։ Այնպես որ պարտադրված եք նաև դուք այս ամեն ինչ դիմանալ։ Սպասեմ, բայց մի հարց, Հայաստանում այսօր դեմոկրատիա է, թե ոչ այդքան դեմոկրատիա։ Շատ եմ հիշում, թե քանքան տարիներ ապրել եմ այսօր։ Այսօր ինչպիսի իրավիճակ է։